Եթե կողմերը, դեմերը, եթե կողմերը որևէ ցանկություն ունենային հաշտության եզրեր փնտրելու, այս ժամանակահատվածը կօգտագործեն դրա համար։ Եթե դա չի արվել, հետո կողմերի մոտ նման ցանկություն չկա։ Ինչու է ձգձգվում, չեմ կարող ասել, ես դրա պատասխանը չունեմ, բայց օգտվելով առիթից ես պետք է փաստեմ մի պարզ բան։ Ըստ էության, այս դատական հայցի հիմքում ընկած է պատգամավոր, այն ժամանակ դեռևս Լուսավոր Հայաստան խմբակցության անդամ Արման Բաբաջանյանի մի հայտարարություն ազգային ժողովի լիագումար նիստում, դա եղել է ապրիլի 18-ին, ուղված այդ ժամանակ լիագումար նիստում քննարկում էր հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահի թեկնածությունը Գարեգին Բաղրամյանի, ուղված Գարեգին Բաղրամյանին, մոտավորապես հետևյալ բովանդակությամբ. Այն ինչպես կարող եք մեկնաբանել ձեր կարավորական կեցվածքը, երբ դուք այդ հանձնաժողովի անդամ էիք, երբ տրվում էին թույլտվություններ նախկին պաշտոնյաներին ու գեներալներին, հեկերի, ջրային ռեսուրսները հեկերի օգտագործման թույլտվություններ, տեղեր ունեն թալան և այլն և այլն, ու բերում է այ օրինակ Խոսրով Հարությունյանը, ինչպես եք դա բացատրում, այսինքն ըստ էության ակնհայտ այդ մարդը զրպարտում է։ Իդեպ ասեմ, որ տեղյակն եք, ես անմիջապես այդ լուրը ստանալուն պես փորձել եմ կապնվել նրա հետ, Արման Բաբաջանյանի հետ, դա իմ զանգերին չի պատասխանել, ես կապնվել եմ Էդմոն Մարությանի հետ, որպես իր խմբակցության ղեկավար, բացատրել եմ իրավիճակը և առաջարկել եմ ճիշտ կնի, որ ձեր խմբակցության անդամին օրդորիք իր հայտարարությունը հետ վերցնի, նորից արձագանքել, ես գրավոր եմ դիմել Արադ Միրզոյանին, որպես ազգային ժողովի նախագահ, Էդմոն Մարությանին, նույն իրեն գրավոր, որ օգտվեք արծից հետ կանչեք ձեր խոսքը, այլապես մենք պետք է մտնենք դատարան։ Եվ հիմա նրանք հրաժարվել են այդ ամենից, մենք մտել ենք դատարան, դատական իսկ մի անգամ տեղի ունեցել, ցավոք սրտի, մենք այն ժամանակ հնարություն տվեցինք առաջին լրատվականը նկարահանեց, համոզված, որ նրանք չեն կարող օբյեկտիվ գնահատել, այդուհանդերձ մենք թույլ տվեցինք, հա՞։ Ինչև է, դա չի կարևորը։ Ցավոք, այսօր նորից առաջարկվեց, թե գնացեք հաշտության։ Ես հաշտության եզրեր չեմ տեսնում։ Ավելին, ակնհայտ է, որ այդ հայտարությունը ուներ ընդգծված քաղաքական նպատակ։ Այն ամբողջ այս ֆոնի վրա, երբ որ ամեն մեկը փորձում է նախկիններ վրա ցեղ շպրտել, փորձել այդ օգտվել այդ հնարավորությունից մեկ անգամ, ես ձերք հետ միաս սևաստել նախկին վարչապետի, նախկին ազգային ժողովի նախագահի կենսագրությունը։ Սա հաշտության եզրեր չի կարող ունենալ։ Նա մենք պետք է գանք հասկանանք, որ յուրաքանչյուր քաղաքական գործիչ, եթե նա լուրջ քաղաքական գործիչ է, պետք է ստանձնի իր արտահայտությունների պատասխանատվությունը։ Արման Բաբաջանյանի փաստաբան Նորայն Նուրեկյանը պնդում է, որ ինչ Պաշտպանյանը բոլորովին միտում չի ունեցել ձեր զրպարտելու, դուք ասում են նրա խոսքերը խեղաթյուրել են։ Ես ընդքան եմ ցավում, որ այսօր նիստը չկայացավ, որտեղ ես պետք է պարոն Նուրեկյանից հարցնեի, ինքը փորձեի, եթե նա հուսով եմ նրա բազային կրծուն հայրենն է, մեկնաբարեն այն նախադասություններ, որ միջեցրել է իր Պաշտպանյանը։ Եթե դուք կարդակ այդ նախադասին, եթե այլ եզրակացություն հանգեք, նշանակում է ես հայրենից ոչինչ չեմ հասկանում։ Դուք տեղյակ եք, ինչու Արման Բաբաջանյանը չի մասնակցում նիստերին։ Ես տեղյակ չեմ, բայց կարող եմ ենթադրել, թե ինչու չի մասնակցում։